Arbi. Ameste charge-i vor ira patcharov orenki et problem unenas. Ես եմ քերու հետ գնում։ Չես ավտան, Բնյար ջան, ոքը գիտի ինչ անի։ Այ կնենք։ Ես մենակ սուրճ ես խմում, հա։ Լսի, ես գիշերը չես քնել, անկողին էլ բաց չէր։ Ոհ! Լավ, լսի, սատենիք, մենք մեծ մարդիկ ենք, արդեն չարժի նեղանանք, էլ խպես ենք մեզ պահ։ Միշտ չեն կոմ նստի, հա? Ի շտո դի խոչիս էտիմ սկազայց վաճագան։ Սատենիք, էն եմ ուզում ասեմ, որ հիմա ես գնում եմ Կարինեին ու Կնյազին շնորհավորելու։ Լավ կլիներ, որ դու էլ գաս ինձ հետ, որպես մայր։ Ես համոզված եմ, Սաթենիկ, Կարինեն ու Կնյազը շատ կուրախանան, դա մեծ անակնկալ կլինի ու կգնահատենք ու այդ ժեստը։ Ստոպ, դու ինչու է տվնի խմատալը, շտո դի գվարիշ, մի հատ էլ չերվոնից կամ ոսկուց կայցո ս բրլյանտը չգտեր տանեմ տամ Կնյազին, հա? Լսի, Սաթենիկ, չեմ հասկանում ինչ ես դու քեզ նման ձևով պահում, հա? Մեթե չես հասկանում, որ ամեն ինչ եղել անցել գնացել արդեն։ Վերջ, Կարինեն կատարել է իր ընտրությունը եւ մենք պետք է հաշտվենք դրա հետ։ Ստոպ! Ես պարտավոր չեմ, ընդունել Կարինայի որոշումը, եթե այն սխալ է։ Կարինեն արդեն չափահաս մարդ է ու ինքնա պատասխանատու իր կյանքի համար։ Օ, ստոպ! Քեզ թվում է չափահաս մարդիկ սխալներ չեն գործում, չարաչար սխալվում ես։ Քո դրամաբանությամբ եթե շարժվենք, ապա Կարինեն կարող է ամուսնանալ իրենից 30-40 տարով մեծ տղամարդու հետ, որը 6-7-10 երեխա է ունեցել տարբեր կանացից, կոմունտակարակը, ամուսնանա իրենից 10 տարով փոքր տղայի հետ, դե իհարկե արդեն չափահաս մարդ է եւ մենք պետք է ընդունենք նրա որոշումները, դու դա ես ուզում ասել։ Սաթենիկ, դու ինչպես միշտ ծաղկացնում ես քո բնավորության համաձայն։ Դրանք տարբեր բաներ են, յա։ Ստոպ! Нет, но нет, nein. Դրանք տարբեր բաներ չեն։ Քեզ համար գուցե դա նույն բանն է, կամ քեզ համար դա նշանակություն չունի, բայց ինձ համար պորտաբույծը դա նույն կատեգորիան է։ Нет никакой разницы, okay? Լավ, Սաթենիկ, որն է քո նպատակը։ Ասա, ես էլ հասկանամ։ Կարինեն հիմա Կնյազին ստան։ Ու ոչինչ փոխել հնարավոր չի, նա չի հրաժարվի Կնյազի հետ ամուսնանալու մտքից։ Դու քո պահվածքով ընդամենը ոչինչի չես հասնելու, յա։ Կհասնեմ։ Կտեսնես։ Էդ ոնց է, մի հատ բացատրի մենք էլ հասկանանք։ Էդ նի տվայո ձելը։ Ոչ դու, ոչ Կարինան հույս չունենակ, թե ես չեզոք դիրք եմ գրավելու եւ հետեւեմ, թե ինչպես այդ վիրուսը, այդ Կնյազը խորտակում իմ աղջկային Կարինայի կյանքը։ Լսի, չլինի հատուկ պլաններս մշակել Կարինային ու Կնյազին իրարից բաժանելու, հա։ Եթե այդպես է, լավ իմացիր, եթե հանկարծ փորձանես, նույնիսկ փորձանես նրանց իրարից բաժանելու, ապա գործ կունենաս անձամբ հետ, հասկացա՞ր։ Դու լավ գիտես, որ ես ին խոսքերը քամում չեմ տալիս։ Դժանոյ, դժանոյ, դու ինձ արդեն սպառում ես, հա։ Հա, սպառնում եմ, քանի որ քո ասացների մեջ ոչ մի լոգիկա չկա։ Դու ընդամենը փրփուրներից ես կախվել ու չես հասկանում, որ նման պահվածքով դու ընդամենը քեզանից վանում ես քո աղջկան։ Դա ժտակ։ Հա, դա ժտակ։ Ու չփորձես այդ հեգնանքով խոսես ինձ հետ, հասկացա՞ր։ Ստուգեցի, ի՞նչ պատմություն է, այմար մարդ չկարանա իր ընտանիքից գլուխ հանի։ Մի ժամանակ այն Կարինեի պրոբլեմներից չէի կարում գլուխ հանել, հիմա էլ ես կնգա կապրիսներից։ Ստոպ, վաճագան, էդ նի կապրիս, սա սարը դրամաբանություն է։ Վերջացրու, էստեղ ոչ մի սարը դրամաբանություն էլ չկա։ Դու ընդամենը չես կարում հասկանաս, որ ամեն ինչ վերջացած է, մենք ընդամենը պետք է այս աղջկա կողքին լինենք, մեր աղջկա կողքին։ Գոսպոդի ջան, գոսպոդի, ради бога, վաճագան, դու ինչ չես կարող համոզել, ես երբեք քեզ չեմ գա, օքեյ։ Չես գալի, մի արի։
Բայց հետո փոշմանելու ես ուշ լինի։ Լավ իմացի։ Ոյ, հիշիր, վաճագան, ես ոչ քո օգնության, ոչ էլ խորհուրդների կարիքը չունեմ։ Ես քեզ հետ չեմ ուզում խոսամ, միևնույնա ոչինչ չի օգնելու։ Ավտե գնա։ Գնում եմ։ Պատում ես։ Կարելի է։ Հոլանդիա։ Գործ ես անում, Կարինե ջան։ Վերաշուրն էի դասավորում։ Շուրը դասավորել ես արդեն։ Մասամբ։ Եթե հանկարծ նեղվածք լինի, ներքևի պահարաններից մեկն էլ կարող ես օգտագործել։ Ինչ ուզում ասեի։ Հա, Կարինե ջան, ինչ որոշեցիք անել են գումարի հետ, որ ինեք ու բանկից հանել տվել է ձեզ։ Քնյազի հետ որոշեցինք, որ ճիշտ կլինի այդ գումարը ու մեր մոտ եղած գումարը, նորից տանենք Ինեկո բանկներ դնենք, որպես ավանդ, հատկապես, որ տարեկան 10% դարձել ավանդի գումարը, թող հավաքվի, մինչև որ հետո երեխա կունենանք, ավելի ճիշտ նպատակով կծախսենք այդ գումարը։ Շատ լավ բան եք մտածել, Կարինե ջան։ Ես էլ մտածել եմ, որ մյուս տարի Ինեկո բանկից նորից մեր տոկոսադրույքը հանեմ, Լիպոյիս աղջկա համար մի մեծ լավ նվեր գնեմ։ Եթե իհարկե միջև է դրոզան երեխեքին չբաժան իրարից։ Մամ ջան, մի անհանգստացի, ես ներքին այնպիսի զգացողություն ունեմ, որ Զիտան ու Լիպոն անպայման միանալու են։ Այ կտեսնես, կտեսնես, որ ամեն ինչ լավ է լինելու։ Տա աստված, Կարինե ջան, տա աստված, ես մենակ է ժամանակ ուրախ ու երջանիկ կլինեմ։ Կտեսնես, որ ամեն ինչ լավ է լինելու։ Դե լավ, գործիդ նայ, չխանգարեմ։ Սուրճ խմել ես։ Հիմա քիչ ես ներքև կխմեմ։ Հա, կգամ կդնեմ։ Նա էստեղ ա համեստը։ Էստեղ արբի, արմը կսենյակում ա։ Ես կարևորը չեմ ասը քեզ, մենակ չի համեստը համորում։ Ոտի արդեն պարձ էր։ Ներկաց, ներկաց արմի ջան, ներկաց տունդեն ենք, սա քեզի արժենի չի, ներկաց, ներկաց աղբեր ջան, արի, ներկաց տունդեն ենք, ներկաց, գնացինք, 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 քեզի մատ հավակի, գնացինք, գնացինք, սա քեզի արժենի չի։ Արի, արի տունդեն ենք արբի, ինքը քեզի արժենի չի։ Ախր, ես իրան սիրում էի։ Հասկանում եմ, արբի, հասկանում եմ։ Ճանաչում ես ես տղում։ Անունը գիտես։ Արբի։ Արբի ես։ Արբի։ Եմ էլ ես քեզ ինչ եմ ասում այդ տղա։ 100 կիլոմետրի վրա տենաս։ Դու ճամփես չփախնես քո մա լավ չի լինի։ Հասկանում ես ինձ արա։ Աղբի հասկացա։ Դե դավ ես դուս, քելը։ Արի, արի արբի ջան, արի քեզ մտ հավաքի տղամարդուպես գնացինք տուն։ Գնացինք արբի, գնացինք։ Արի։
Alo? Անթարամ ջան, դու ես? Բարև. Հազար բարի, Ֆլորա ջան. Ո՞նց եք, ինչ կա, չկա? Կարինեն ու Կնյաս են եկել. Հիմա ես մի թեթև պատրաստություն եմ տեսնում, որ մենք մեր անձը նշենք. Վայ, Անթարամ ջան, աչքներս լույս լինի. Անթարամ ջան, լիպոն տան, նա? Չէ, հլը չի եկել գործից. Իսկ ինչ ես այդպես անտրամադիր, Ֆլորա ջան? Ո՞ բան չի պատահել, հա? Պատահել է, Անթարամ ջան. Ժորիկս էլի տնից գնացել է։ Լավ էլի, Ֆլորա, գժվացվեցիք էլի արդեն ձեր այդ պատմություններով։ Լուրջ եմ ասում, մեկ մարդիկ եք, լեզու չեք գտնում իրար հետ։ Որեկան մի ստից բանից վիճում եք, մեկ նա տնից գնում, մեկ դու։ Հա, բայց ինչ անեմ, որ ժորիկս այդքան խանդոտ, ասա ինչ անեմ։ Դու էլ առից մի տուր, որ մարդդ խանդի։ Ինչ ա եղել, հիմա ինչի համար եք վիճել։ Էլի Միսակի հաշվով, հա։ Հա։ Հա, հիմա ասել էի։ Ինչ։ Հա, բայց ես ինչ անեմ, հա? Ինչ անեմ, մեռա բացատրելով, որ իմ ու Միսակի մեջ ոչ մի բան չկա, ում ասում եմ չի հավատում, այ հիմա տես, քո հետ խոսում եմ, չէ, համոզված եմ, որ դու էլի չես հավատում։ Այ Ֆլորա ջան, որ ես չհավատայ, քո հետ նույնիսկ հեռախոսով չէի խոսի, դու իմ բարոյական չափանիշները գիտես, ունես որ տես բաներ մի խոսի։ Չէ, չեմ ձեռնա։ Անթարամ ջան, մի բան խնդրեմ էլի, այդ ժորիկի ընկերը լիպոյենց հիվանդանոցում է աշխատում։ Որ լիպոն գատում։ Շատ եմ խնդրում, ասա թող անպայման մի հատ ինձ զանգի էլի, իրան խնդրել եմ, որ ժորիկիցս տեղեկություն ասի ինձ։ Հա, կասեմ, որ եկավ, կասեմ անպայման զանգի։ Լսի Ֆլորա, դու էլ որ ժամանակ գտնես, արի մեր տուն էլի, մի քիչ կխոսենք, հա։ Գալու եմ, գալու, սիրտս այնքան նեղն է, անպայման գալու եմ։ Հա, պակա։ Ես Ֆլորա լրիվ ցնդել է, հա։ Ասա, որ մարդուդ բնավորությունը գիտես, այն չէ շփվում այդ Միսակի հետ, հա։ Կայնե ջան, տեղավորվեցի նորմալ, հա։ Հավանեցիր սենյակդ։ Հա, նորմալ տեղավորվեցի, շատ լավն է սենյակս, ամեն ինչ նորմալ է։ Դե լավ է, շատ ուրախ եմ Կարինե ջան։ Ու կարծում եմ, որ շատ կարճ ժամանակում կհամակերպես մեր նիստուկացին։ Ես էլ եմ այդպես կարծում։ Ինչու ոգնեմ։ Ոյ, ոչ մի բանով, Կարինե ջան, գնա քո սենյակը հանգստացի, մի որ մի բանով զբաղվի։ Ոգնեցի անգործությունից, մի բան տվեք անեմ։ Լավ, սառնարանից հավահանի կտրատի տապակեք։ Զիտայից ինչ կան։ Ոչ մի լավ բան, Կարինե ջան։ Զիտան երկու ոտը դրել է մի կոշիկի մեջ ու որոշել է, որ անպայման բաժանվի լիպոյից։ Ու ես որպես կին նրան հասկանում եմ։ Զիտան լավ աղջիկ է, բայց պետք չի հուսահատվել, կարող է դեռ ամեն ինչ շատ լավ լինի։ Աշխարհում ի վերջո չեր գտնվի մեկը, որը որ կհավատար, որ ես ու Կնյասը երբևէ կարող ենք միասին լինենք։ Բայց եղանք։ Այնպես որ կարող է Զիտան էլ վարակվի իմ արածից ու վերջի պահին որոշի միանալ Լիպոյի հետ։ Ուր իր Կարինե ջան, դա Աստված այդպես լինի։ Արա փայլակ, չէ դու տեսար, չէ։ Տեսար ոնց էր այդ արբին փեդը վեգալել, ընկել էր հետևիցս, ուզում էր գլուխ մելուխը ջարդեր, արա։ Չէ դու տեսար, արա։ Հա, դե տեսա, հետո։ Ինչ է հետո, ինչ է հետո։ Կարողա՞ չես հասկանում ինչա կատարվում։ Փայլակ, այդ գոքոր արբին տարելա համեստի տեղը ցույց տա։ Էս վերջնա, փայլակ, սրանից հետո էլ արբին մեզ իր կաֆեի գործից դուրս կանի։ Քաշվանք մենք, քաշվանք։ Ամի չհասկացա, ճոպել։ Դու մի կաֆեի դառնես, թե քո աղջիկը դառնես։ Ինչ ես հիմար հարցեր տալի, փայլակ։ Բարս չի որ կաֆեի դառնեմ։ Գործեր կբելեր էլի։ Իսկ համեստի մոմենտը մեկա մենք գիտենք, որ վաղ թե ուշ է դլնելու էր։ Էդի ժամանակի հարցեր։ Պրոստո ասոս, որ հմի եղավ, արա։ Բայց դու ինչ ամ պետք է սանես, ճպել։ Հորը սարեմ։ Դո դե հերիկա ամբաղ զամբաղ դուրս տաս, արա։ Ես սախ քո սարկած կաշանա, որ մենք հիմա ուտում ենք։ Իմ սարկածն է, հա։ Դու չէիր մոռացել, ես որ եկա ընկել էի ոտերս, թե արի համեստի պսակենք արբիի հետ։ Հա, անշնորհակալ մարդ։ Դու ու աղջիկդ երկուստ էլ անշնորհակալ եք։ Ու ձեր երեսից հիմի այդ մարդիկ պիտի իմ հետ թարսվեն հարևաններես։
Է, պատի թարսվեն, դու էլ են ձարա, թող չթարսվեն, ունեն ձարա, որ արբի մեզի գործից չանի դուրս։ Դե ես կախարդեմ, ծերունի խոտաբիճն է, ինչ դե որ անեմ, ո՞նց անեմ։ Ինչ խոտաբիճ։ Որ դպրոցում լավ սովորեիր, կիմանայիր։ Դու դե գնա, հա, ավարտածդ պետե ու չի արա, այն էլ ես դարա ծանոթով մանոթով խեցկեցի, ծանոթով սովորար, ծանոթով էլ ավարտեցիր, թե կասես տես չի։ Հա լավ, կյանքումդ միատ լավություն ես արել։ Բայց մի մոռացի, որ կոմունիստների վաղտով, սովետի վաղտով, դու հալալ քրոջից 200 մանեթ փող առար դրա համար, ապերախ պիցա։ Արա լավ արի, ոտև քոլիման անգրագե դունդուկին ոչ մեկը չեր ուզում ընդունել։ Չէ, չեմ նայի քերիս էս, հա, որ վեգասը կտամ բերան մերան կճարտեմ, դու ինձ հո գիտես։ Դու էլ ինձ լավ գիտես, արա, հլը վեգալ տենամ ինչ ես արում, էլ, էլ, մի վա։ Սուս, բիծուն նայի, փոխանակ մտածես ես վիճակիս ո՞նց դուս գանք, կանգնել ես աղբախ-աղբախ դուս ես տալի գլխիցդ։ Ես թե դու Արևոտից նստել եմ, դալբիտ եմ անում է, դունդուկ գլուխը չի մտնում, գլխիտ մեջ տարմազով ժիտքը ստլացրես, լրվե նստել ես։ Դու չպել, դու հասկանում ես աղջիկը ինչ արել։ Արբիին որտարան աղջիկատ ուրիշ տղու հետ բռնցրեց, հետո պետք է մտածենք ինչ անենք, որ դրանք մեջ չգցեն քացուտակ սատկստեն, հասկանում ես թե չէ։ Լավ, փայլակ, լավ, արի ես վեճու կռիվը թարգենք, ախպեր ջան, նաթ մարդավարի, իրար հասկանանք, էլ շատ լուրջ իրավիճակա։ Ազիվ մի հատ խելոք բան ասեց իր այ մարդ։ Խոսա, խոսա դեմ ինչ ես ասում։ Փայլակ, հա, ամիկվա դրությամբ մեր մոտ ինֆորմացիայի ու իրավիճակի սուրբ ագաս կա։ Պդի լրացվի։ Ինչ ես առաջարկում։ Էն եմ առաջարկում, որ համի դու հելնում ես, սիրուն եթում ես անթարամես տուն, մի հատ հոդոդում տերում ես ընդ ինչ իրավիճակա։ Եթե անթարամես տուն, որ արբին մի հատ էլ իմ գլխին փետով խփի։ Սո արբին տուն նա որ փետով գլխի խփի։ Կարող է տունն է, ես ինչ իմանամ։ Չէ, տունը չի։ Առաջինը այդ գոկորի ավտոն ընդեղ չի։ Մեկ։ Երկրորդն էլ արմին այդպես բան չի անի, որովհետև դու չեզոք դիրքում ես։ Մի հատ հավայի հարևան։ Հավայի որ նա չփլ։ Ինչ ես ես խոսում, հավայի հարևան։ Հա լավ, ազիզ հարևան, բրձան քեզնից։ Հա, ազիզ էի։ Բայց քանի համեստը մեդան ընկավ, էլ ազիզ չմնաց։ Սաղ պլանները սխառնեցիք իրար, գործերը սաղ խառնեցիք իրար։ Գնամ, լավ, ի՞նչ ասեմ այդ մարդկանցից։ Ոչ շուտ մի ասա, քեզ շլանգի տեղ դրած կեցած կմտնես, իբր բանից բեխաբար եկերես հարևանների տեսության, իմացար։ Ճապա քաղաքի խոս, հա, շլանգը որն է, հա։ Հայլակ, ի՞նչ ես բարերից կախվում, ասում խոսում ենք։ Ես հիմա ինձ բաներ կասեմ, որ կվեկանաս, որ ես իմ տնից կծավրվես բաբշե, ասք ցար թե չէ։ Որը ի՞նչ ծանր որ է այսօր այս մարդ։ Ոչ մեկի հետ խոսալ չլինում, սա հապրկել են։ Լավ, կարոչ ես ես, հայլակ, ուրեմն եթե ո Եթե հանգարս արբին տուն է եղավ, կամ տունը չէ բեմեբեյա, ինչ ասեն իրանց կողմը կասնես, մի բան էլ շախ կտաս, ճոգիր։ Հա, բա որ ուզենան քեզ տենան։ Ինձ ինչի պետք է ուզենան տենան։ Աղջկա հերը դու ես, սաղ կուշնուկ ունեք ու գլխին է ջարդվելու։ Ճիշտ է, էլի այ մարդ, այդ մոմենտն է կա։ Լավ, որ հանգարս տենաս տես մոմենտա, կասես ճբլը վադացել է, լսել է, որ համեստը տենց օրին է բերել իր ազիզ փեսու գլխին, վադացած բարգած է։ Չպել, այդ գաղափարից շատ դուրս եկավ, չպել։ Հալալա քեզ, մալադեց։ Որը, այդ վատանալը, էլի։ Հա։ Կգնամ իրանց տուն։ Հա։ Մի հատ կհոտոտ են, տենամ էլ ինչ սիտուացիա է, որ հանգարց գորրամ, օգտություն կանչեմ, գգաս կհասնես, կամ կզանգես միլիցիայություն, եղավ թե չէ։ Հա, հա, գնա, գնա։ Արխայ կզանգեմ։ Լավ, ես գնաց։ Հեր, հեր գնա արա։ Շուտ արա։ Գնյար ջան, ցավը տանեմ քեզ հալալա, դու իսկական տղա ես, որ քոնին հասար, ստեղ իսկական սերա, դրա համար հարգում եմ քեզ։ Մերսի հովս ջան, դու ես գործում շատ մեծ դեր ունես, որ այդքան ինչ չասեիր, ես չէի հասկանա, որ մարդը իսկական սիրո համար կարա այդքան գլուխ չարտի։ Քո հասկացողության կենացը, գնյար ջան։ Գնյաս, այդ ճիշտ է, որ փայլակն ու ճպլը ձեզ օգնել են, մինչև կարինեի ծնողների գալը, որ փախնեք տնից։ Հա, բայց իմ համար էտի շատ անհավատալի բան է, թե դրանք քիչ են ասել կարայի հորնումորը, հելը մի բան էլ հակառակը օգնել եմ ես։ Որ ես մի քիչ միամիտ մարդ լինեի, կմտածեի, որ իրանց մեջ խիղճն արտնացել, որ ուզեցել են մի լավ բան անեն, բայց ես չեմ հավատում, ստե ուրիշ պահեր է, գնյաս։ Բայց ինչ կարա արի, դրանց քյալը որն էր, որ մեր տեղը չեն վարը։ Հիմա չեմ կարա ասեմ,
չնայած փայլակի հերնել անիծած ճապլիննել հետը, դրանք ինչ մարդ են, որ կարինեն դրանց մասին մտածենք։ Կարևորը, որ դու կարինեն միասին եք։ Երկենաց։ Բարև ձեզ, ոչ խանգարեցի։ Ստի փայլակ ձեզ, բարև։ Բարև, ով ջան։ Փայլակ, լսել եմ երեխեքին օգնել ես, ապրես։ Թողո ջան, ես իմ հարևանների համար կյանքս էլ չեմ խնայի։ Կյանքդ մեզ պետք չի։ Խմես։ Չէ, Հովո ջան, ոչ մի բան կուլ չի գնում ես մտածմունքներից։ Արբիից ինչ կա, կթավ էդ անդաստիրակ լագոտին։ Հովո ջան, ճիշտ է, Համեստը իմ քերու աղջիկն է, բայց դա չի նշանակում, որ ես Արբիին ավելի քիչ եմ սիրում, քան թե Համեստին։ Ես ու ճապալը մեռանք դրան բացատրելով, հասկացնելով, խեղ սովորացնելով, որ ես օջախի մեջ նորմալ հարս լինի։ Չկարեցանք էլի, չկարեցանք։ Հայլակ, ես քո հետ ինչա կատարվում, 180 աստիճան փոխվել ես։ Հողո ջան, ես սրանից ավելի ինչ կատարվի, հը, համի որ Արբին եկավ, ես ախր Արբի աչկերին ոնց եմ նայելու է, ախր Արբին շատ եմ սիրում, ոնց որ աղբեր ես լինի։ Հը, Արբի ջան։ Հը։ Ինֆորմացիան ճիշտ էր։ Ճիշտ էր, Հովո ջան, տեսավ իր աչքով ամեն ինչ տեսավ Արբինը։ Ինչ տեսավ։ Ինչ պիտի տեսներ, փայլակ։ Մոթելի համարում մետ գյադու էդ Համեստին տեսավ։ Շարնակեմ, թե հերիքը էդքան։ Հա, դե ասում ենք էլ էդ մարդուն հազար անգամ ասում ենք չէր հավատում։ Այ որ ժամանակին մեզ լսեր, այսօրին չենք հասնի։ Կնյաս, հիմա Արբին հոգեկան ծանր վիճակի մեջ է, իր այդ պետք է խոսալ, որ չկոտրվի, անթարամին ասաթո բարձյանա իրա մոտ, աղբոր հետ մի քիչ խոսա։ Հա, ես օրեն գալու կնյաս ջան։ Արի գնացի կնյաս ջան։ Չդիմացա Հովո, սիրտս ցավաց Արբինը, տեսես այդ գյադուն մեր կոտ չափը լխտվի։ Բայց որ ինձ նո մնար, ես դրա վիզը կպոկեի վրից։ Ես այդ պահը չի, Գոքուր ջան։ Մենք բոլորս էլ գիտեինք ով է Համեստը, Արբին ուղղակի պիտի իր աչքերով տենար համոզվեր, տղամարդու համար այդպես բան տենալը ամենածանր հարվածն է։ Ցոկոլն էր զանգի ջան։ Ասեց, ովն խոսքը տվել, որ այսօր պիտի հանդիպենք, ի՞նչ անենք հող։ Հիշում եմ, է գնանք նստենք մաշնենն դեղից զանգենք, մի տեղ ասենք, հանդիպենք խոսանք։ Գնալը գնանք, ցավը տանեմ, բայց կարողա Վազգենի, գլխի խաղացը մեր գլխին էլ խաղա։ Արի ինձի լսի, ամեն դեպքում պատրաստված գնանք, թե չէ, ցոգոլին, Դավիրյանելը դու գիտես ինչ է։ Չէ, Գոքոր, այդ մոմենտը չի հավատա ինձ։ Արի գնացինք։ Բակա ջան, էդ էլ մեր արվեստասեր Ֆլորը, որ օրական չեղած տեղից իր գլխի միատույնն է վայրում։ Գնյաս, ինչ է եղել այդտեղ։ Ջերին է եկել, մամ։ Ինչ Արբին գտել է Համեստին, հա։ Հա, գտել եմ։ Որտեղ է այդ լտտին, հա։ Մի հատ կանչեք սեղ, ես ռապորտը ոնց որ պետքա տեղը դնեմ, բոլորս խառնել ա իրար։ Մամ, քերին մենակ ա եկել։ Ո՞ս է մենակ ա եկել։ Քերին գնացել ա Համեստին, բռնցրել ա մի հատ ուրիշ տղու հետ, ու նոմի շատ վատ ա, մյդ էլ է տխոս։ Ո՞ս է բռնացրել ա։ Հենց էտենց գնացել ա հյուրանոց, մի հատ ուրիշ տղու հետ տեսել, այդքանը քիչ ա։ Դե խոսի, փայլակ։ Դե ասա, արդարացրու, քեր ու տաղ չկա արարքը, որ մենք ժամանակին ասում էինք, որ Համեստ ինչ լտի տիպա, դու չէիր հավատում ես, հիմա տեսար ինչ ու իմ բերեց մեր գլխին էտ անամութը, հա։ Ասա, անդարամ ջան, ասա, ինձ հասնում ա, ասա, ես միամիտ, միամիտ, չիմանալով բերեցիտ մծրեցի ձեր օջախ հետ այլանդակի, լպիշ լակոտին, հիմա ես ու ինչ խաղաց մեր գլխին,
Բայց ես որդը բրդեմ ձրան իմ ձերդերով խեղթելու եմ, ատարամ, խեղթելու եմ։ Ես ուս մնը, հա, մենակ էտ խոսը լտա։ Հիմա որ դեղ արգին։ Հելա բերև իրասենյակ։ Անդարամ ճան, մենակ մի գնա, ես էլ եմ հետըտ գալիս, չես կարը դու մենակ հանգստացնես քերուն։ Այ անդարամ, այ։ Քնյաս, ես ինչ ոտբան է եղել էներ լիմ ձեր տուն գալու առաջին օրը։ Դու ստեղ կապ չունես, եսի վարդ է ու շելնել էր։ Բայց մեղ պա քերեն, Քնյաս։ Դա մեղ կա, բա ինչա։ Ժամանակին, որ ասում էին կնիկդ քեզ դավաճանա, չէ, ամեստիկս, ամեստիկս ասելու մար է գալիս։ Մի նեղ ու ես, պրոստը չեմ կարում ճղանցումը զսպել։ Չեմ նեղ ու լավ, ոչ։ Այդ կոնֆի դիրելի գրուկ սպայտմում։ Արբի ճան ցավը տանեմ, դուրը բաց, հետը դուզում եմ խոսեմ, բաց։ Այմար դուրը բաց արայելի մերենք բրծանք այս սադիստ։ Չի բացում փայլակ, ինչ անենքը։ Թե ինչ պետք է անենք, իշտեմ կացինը բերեն, դուրը ջարդենք մտնենք։ Սպասի հնու, արբի ճան լսեցիր, որ դուրը չբացես, ջարդենք ենք դուրը ներս մտնենք։ Չէ, էլի դուրը բացով չի, գնամ կացինը բերեմ, ջարդենք մտնենք, քանի իրան վնաս չի տվել։ Դա գնա փայլակ, գնա բեր։ Գուլիկաս, տես արդ լպիշ լակոտը ինչ օրը գցեց մեզ, հա, են խեղջ շպլնել ընդեղը վատացել աղջկադարդից, տասաց կորի են կանչել, չի ուզում էդ մարդը ապրի, աղպես։ Գուլիկ ճան, հեր, հեր համեստի ինձ հետ եսպես վարվեց։ Գիտես, ախր, ամեն ինչ անում է իր համար։ Տոմսերը վերցրել, որ պետք է տանեմ Պարսկաստան, մամեն, պապեն տեսնեն։ Տեք հաջորդ սերիայում։ Բայց երբ ես ու ճապալը իմացանք համեստի դավաճանության մասին, մենք դժոխային տառապանքներ ունեցանք։ Տասած շտապոգնություն են կանչել ճապալի համար, որ այն աշխարից հետ բերենք։ Ալո, զահրմարկ ես, փայլակ, ուր ես արա։